Պարոն Հակոբյան, ձեր անձը գիտեք շատ եմ հարգում, բայց լսելով ձեզ, եկա այն եզրակացության, որտեղ կանգնած Լյուդովիկոս 14-րդն էր, որն ասում էր պետությունը այդ ես եմ, ու տեղի, անտեղի, ճիշտ, սխալ, ամբողջ սոցիալական քաղաքականության հերն անցեցիք, ինչ որ կատեգորիաներ եք ասում, կատեգորիկ պնդումներ եք ասում, այդ որտեղից եք վերցրել, այդ ով ձեզ ասես, որ տենց է, հարցը տալիս է, լրիվ ուրիշ թեմայով դուք լրիվ ուրիշ բան եք պատասխանում, ես ելույթ կունենամ, անդրադառնամ կամ անդրադառնամ այդ թեմաներին, բայց մի քանի հարց ունեմ այս նախագծի մեջ։ Օրինակ, դուք ո՞նց եք պատկերացնում չաշխատող կնոջը, ո՞նց պետք է ժամանակավոր անաշխատունակության թերթիկ տան, եթե ինքը չաշխատող է։ Օրինակ, երկրորդ հարցը, խոսում եք, նաև դուք եք խոսում չարաշահումների մասին, այո, տարբեր ժամանակներում եք խոսել, եթե չեք խոսել, խնդրում եմ այդ դեպքում անդրադառնաք այդ հարցին։ Արդյոք գործող օրենքի շրջանակներում աշխատող կինը, երբ բարձր վարձատրվում է, կատարում է պատշաճորեն իր հարկային պարտավորությունները, նրա կողմից բարձր արձակուրդային վճար ստանալը հղիության ծննդաբերության համարվում է չարաշահում, և արդյոք խնդիրը թե մեջ է, թե այլ տեղ է, և արդյոք ձեր բերած օրինակը, երբ որ այս երկու նախաձեռնությունները բերել եք մեկ ամբողջական փաթեթում, արդյոք արդարացնում է այն հիմնական խնդիրը, որ կոչվում է ժողովրդագրություն, ժողովրդագրական վիճակի բարելավում։ Դուք շատ լավ նախաձեռնել էիք չաշխատող կանանց վճարման համակարգը, ինչ եք բերել հիմա այս մյուս հատվածը մտցրել սրա մեջ, որն է տրամաբանությունը, տրամաբանությունն եմ ուզում հասկանալ։ Եվ վերջին հարցը, դուք որ սենց ոգևորված որպես սոցիալական հարցերի հանձնաժողով ներկայացնում եք, դուք այդ հանրության հետ որ հանդիպել եք, քննարկել եք, կարողացել եք համոզել իրենց, կարողացել եք բացատրել, որ այնուամենայնիվ զարգացման տեսակետից, հայոց հանրության առաջընթացի տեսակետից ձեր բերած փոփոխությունները արդարացվում են։ Եվ օրինակ էիք ուզում, դուք ինքներդ հերկեցիք ձեզ, միայն այն, որ ամբողջական 3-4.5 ամսվա նպաստի գումարը որպես մեկ եկամուտ դիտարկելով և կիրառելով եկամտային հարկի սանդղակը 24.4-ից մինչև 32%, արդեն ամբողջությամբ խախտվում է մարդկանց հավասարության սկզբունքը, հարկման հավասարության սկզբունքը։ Դուք ինքները ձեր բերած օրինակով ցույց տվեցիք, որ այս նախաձեռնությունը, այս բերվածը հակաժողովրդագրական, հակասոցիալական նախագիծ է։ Շնորհակալություն։ Ինչքան քրքեր, որ կարդացել եմ, այս վերջում USAID-ի հետ ենք համագործակցում, վերցրում ենք շատ երկրների, հիմնականում եվրոպական և ոչ եվրոպական երկրների փորձեր ուսումնասիրում ենք, բոլոր տեղերը հենվում են Միացյալ Արծվիկի վրա, որպես սոցիալական ճշմարտության, սոցիալական փիլիսոփայության դոկտրինայի հայր, առաջինը։ Երկրորդը, պարոն Միացյան, ես ասացի, այդ անհավասար հաշվարկը, որ կա 36%-ը, 4 տարի կա, դուք հիմա հիշեցիք, հարցը քննարկել եք, մի քանի անգամ ենք հարցը բարձրացրել, նորից պետք է հետ կնանք, տեխնիկական բազաները պետք է փոխեն, որ հաշվարկը ճիշտ գնա։ Երկրորդը, ես ճիշտ ասած զարմանում եմ, որ տվյալ դեպքում խոսում եք սոցիալական գողացված փողեր, չգիտեմ, կողոպուտ ասեք, չգիտեմ ինչ ասեք, ուրեմն այս են համակարգն է, գոնե այս մասով, մեր եղած բոլոր բյուջետային ծրագրերի մասով, գոնե երեխայի միանվագը, երեխայի ծնվելու գումարները, անաշխատունակության, երեխային տրվող մորը, հա գոնե սրանք բացարձակ ռեալ են կատարվում։ Եվ ստեղ մանկալ ուրիշ բաներ կարծում եմ չի կարելի, տրավաբանության հետ կապված, պարոն Մինասյան, երբ որ դուք և ձեր նման մի քանի ցուցակային պատգամավորներ կանգնում եք ամբիոնի մոտ և ասում եք միայն 100%, այն որ ասացի, որ այդ 100%-ը հակասահմանադրական է, չի կարելի մարդու զրկել ընտրվելու իրավունքից, ինչի դուք կարող եք հակասահմանադրականը ձեռնբար սարքել այսպես ինքնավստահության գործոն և կանգնելու հայտարարել, ինչի ես չեմ կարող ասել, որ վերջապես մենք կարողանում ենք մի լավ բան անել, որը ապշեցնում է ինձ նման հարցադրումներով, որ չաշխատող մորը օգնում ենք։ Ուրիշ բան դուք ինձ կարող եք մեղադրել որպես իշխանության պատգամավոր և ասել,
մենք ինչու պետք է ունենանք 30,000 չաշխատող մայր ծննդաբերող, կամ ինչու է մեր պայմանական 700,000 աշխատող մայրերից 110,000-ն աշխատում, ստեղ կարող եք մեղադրել, բայց այս հարցում մեղադրելը ազնիվ խոսք անհասկանալի է։ Արձագանքի համար Արծիկ Մինաչյան։ Պարոն Հակոբյան, հավանաբար, սենց որ գնա, դուք նաև ցուցակային նպաստներ էլ կսկսեք արդեն քննարկել, այդ թվում 100% համամասնականի շրջանակներ։ Ինչ կապ ուներ այդ հարցերն իրար հետ, չհասկացա անկեղծ ասած։ Բայց իմ հարցը շատ պարզ է, ասում եմ, շատ լավ նախաձեռնություն եք դրսևորել, երբ որ ասում եք չաշխատող կանանց պետք է երեխա ունենալու դեպքում վճարում լինի, դա հրաշալի նախաձեռնություն է։ Ինչու եք բերել այն մյուս փաթեթը, կպցրել սրան, կտրում աշխատող կանանց նպաստը, տրամաբանությունը որն է, ժամանակավորան աշխատունակությունը ինչ եք 80% սահմանում, ինչ եք 3 օրը 5 օր դարձնում, բացատրություն տվեք, սա է ակնկալիքը ձեզնից։ Եվ որպես մեղադրում եմ ձեզ ոչ միայն որպես մեծամասնական պատգամավոր, մեղադրում եմ ձեզ առաջնահերթին որպես մարտունեցի, որ այդքան կարևոր տեղում, որտեղ ծննդաբերությունը բարձր մակարդակի վրա է, կանգնել եք այդ ամբիոնից և հպարտորեն պաշտպանում եք մի նախագիծ, որին ինքներդ եք դեմ, ըստ էության։ Եվ դոկտրինի հղման խնդիր չկա, կուտակայինի հայտնել եք դուք և ձեր կառավարությունը։ Կուտակայինը միակ ճիշտ ապահովագրական համակարգն է, միակ ճիշտ, առաջինը, երկրորդը, ճիշտ եք ասում, պարոն Մինասյան, երբ որ դուք փոխնախարար էիք և նախարարը դաշնակցական էր, իմ մոտեցումը բացարձակ այլ էր, բայց դուք դեմ գնացիք, դուք դեմ գնացիք մեկ այլ ավելի ճիշտ համակարգի, պատճառաբանելով, որ մենք շատ փող ենք ծախսում, դուք եք դեմ գնացել։ Եվ ընդհանրապես իմ նպատակը կապված իմ ծննդավայրի հետ այնքան ակնհայտ է, էլ չասած, ակնհայտ է։ Ես երբեք չեմ տխրել, երբեք չեմ վիրավորվել իմ ծննդավայրով, հակառակը շատ էլ ուրախ եմ, ով որ չունի թողնա մտածի, ես շատ էլ ուրախ եմ, սա առաջինը։ Երկրորդը, կրկնում եմ, մեր խնդիրը կապված օրենսդրական նախաձեռնության հետ ակնհայտ է, մենք առաջարկում ենք 30,000 չաշխատող կնոջը օգնել և յուրաքանչյուր կին, որ չի աշխատում, վստահ լինի, որ իր աջակցությունը օրենքով ամրագրված է, տրամաբանելով, հաշվի առնելով, որ սա կլինի խթան ծննդաբերության գործոնը մեծացնելու համար։ Սա է մեր նպատակը, լսումների հետ կապված։ Դուք մտեք հանձնաժողովի սայթը, լսումներից հետո լսումների արդյունքում հարցադրումները, քննարկումները, բոլորը հանձնաժողովի սայթում կախված են, մտեք կարդացեք։ Ես այն դեպքը չէ, որ ես դրված է, կարդացեք, շնորհակալություն։ Հարցերն ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։